Բարև ձեզ, 24 TV-ին շարունակում է իր աշխատանքը եւ այսօր հյուրընկալել ենք Արտիկի փոխքաղաքապետ Բորիս Ավակյանին, ում եւ ողջունում ենք, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն հավերժ ընդունելու համար։ Բարև Ավակյան, ինֆորմացիոն առիթ ունենք, նորություն ունենք, նոր արտգործ նախարար ունենք։ Նախ, ինչով պայմանավորել նախկին հրաժարականը եւ այս նշանակումը ձեր կարծիք։ Հրաժարականը, եթե գնահատել նախկին նախարարին, նա իհարկե պատրաստված դիվանագետ էր, բայց ցանկացած պատրաստված դիվանագետ չի նշանակում, որ նա կարողանա աշխատել լավ եւ էֆեկտիվ նախարար։ Որովհետեւ ես իմ անձնական փորձից կարամ մենակ ելնեմ, քանի որ երևի թե տեսական մտքերը այդքան հետաքրքիր չեն լինի։ Իմ փորձը նրանց հետ աշխատանքային ես գնահատում եմ շատ բացասական նրանց աշխատանքը, քանի որ եթե ձեր հեռուստադիտողները հիշեն, հենց այս ստուդիայում մենք 5 ամիս առաջ քննարկում էինք, որ ցանկություն է հայտնել արտաքին գործերի Լիվիայի արտաքին գործերի նախարարը, որ Խաֆտարի իշխանության նախարարը, նրա կառավարության ցանկություն է հայտնել գալ եւ հանդիպել Հայաստանում մեզ հետ, մեր արտաքին գործերի նախարարության հետ, դիվանագիտական կորպուսի հետ։ Այո, դիվանագիտական այցելել Արցախ եւ անել ներդրումներ եւ հաստատել հարաբերություններ։ Մենք տեղեկացրել ենք դրա մասին եւ արտաքին գործերի նախարարությունը եւ իհարկե վարչապետի աշխատակազմը, բայց ամենա զարմանալին, որ եթե վարչապետի աշխատակազմում շատ դրական էին ընդունել այդ փաստը, արտաքին գործերի նախարարությունը մեզ հետ հանդիպում կազմակերպեց իմ եւ քաղաքապետի Արտիկի, մենք քննարկեցինք այն ծրագրերը, որը շուրջ այն հարաբերությունները, այն հարցերը, որոնք որ մենք ունենք հնարավորություն նրանց հետ քննարկելու եւ ընդհանրապես Խաֆտարի կառավարության հետ ստեղծված քննարկելու, մեզ ասցին, որ մենք կմտածենք ձեզ հետ կկապնվենք, ես շատ հետեւողական նրանց հետ կապերի պաշտպանում, 3 օրից հետո ասցին, որ նախարարը որոշել է, որ դա նպատակահարմար չի։ Ինձ համար դա շատ զարմանալի էր, ոնց որ սառը ջրի տակ ինձ գցեին, որովհետև դա այն կառավարությունն է Լիվիայի, որը որ պայքարում էր մեր պես, ոնց որ հիմա մենք էինք հոկտեմբերին պայքարում թուրքական զորքերի առջև։ Եվ այսօր, երբ որ մեր տեղեկատվական միջոցները գրում են, որ թուրքական գեներալ մայոր Կեմալը, որ Կեմի, եթե ճիշտ եմ ասում նրա ազգանը, որը որ հաշվում են բայրակտարների տիրակալ, որը որ այդ կենտրոնի ղեկավարն է եղել եւ կառավարել է եւ ստեղծել է բայրակտարների կառավարման կենտրոն Լիվիայում եւ պայքարել է Խաֆտարի բանակի առջեւ, որը որ մոտիկանում էր Տրիպոլիին, որ մաքրեր այնտեղ թուրքական բանակը եւ թուրքական պրոթուրքական կառավարությունը, նա շատ ակտիվ հոկտեմբերին արդեն օգնում էր Ադրբեջանին։ Եվ ես հաշվում եմ, որ եթե մենք ընդունեինք պատվիրակությունը Լիվիայի, ոչ թե մերժում տալ նախարարը եւ ասել նպատակահարմար չեմ գտնում, այլ եթե մենք ընդունենք, մենք կկարողանանք համ դիվանագիտական հարաբերությունները, համ կստանանք տեղեկատվություն, համ կստանանք օգնություն, բայց այն տեղեկատվությունը, որը որ մենք ստանանք այն բանակից, այն կառավարությունից, որը արդեն պայքարել է թուրքերի բանակի արչև եւ բայրակտարների արչև, ինձ թվում է շատ կլներ մեր համար թանկ եւ մեծ արժեք ունեցող։ Նախորդը էֆեկտիվ չէր, հա, չնայած վարչապետը չի նրան անել, այլ ինքն է հրաժարվել։ Ես չգիտեմ, որ մարամասները թողվում անել, ինձ թվում է ճիշտ ասած վարչապետն է անել, բայց դա իական չէ։ Ես հաշվում եմ, որ նրա դիրքորոշումը, նրա пассив դիվանագիտությունը ոչ էֆեկտիվ է։ Ճանաչում եք նորին, արա Այվազյան, ակնկալիքներ ունեք։ Անձամբ չեմ ճանաչում, բայց հույսով եմ, որ նա կտարբերվի իր նախորդից։ Անցանք առաջ, ներքաղաքական զարգացումները օրեր շարունակ մեր երկրում, այսպես ասենք, երում են։ Հիմա էլ մեր այս ռոպենդերին հանրահավաքներ են տեղի ունենում։ Նախ, ինչ կարծիք ունեք այս ամենօրյա ցույցերի մասին, նրանց կազմակերպիչների մասին եւ նրանց ծրագրերի ու հավակնությունների մասին։ Դե, տեսեք, նրանց ծրագրերը բոլորը տեսական են։ Ինձ ավելի շատ նմանացնում են կենացներին։ Կոնկրետ պահանջ կա, ասում են Նիկոլ Հերացի։ Հա, բայց դա քաղաքական ծրագիր չի, հա, դա պահանջ է, դա փողոցային ինչ-որ պահանջ է, ինչ-որ մարդկանց, որոնք որ հավաքվել են ու իրենց անձնական նպատակներից ելնելով, իրենց հետաքրքրություններից ինչ-որ բաներ են հայտարարում։ Բարո Հոգյան, մարդիկ հիմ Միրապեն, նրանց կազմակերպիչներից մեկը, ասում են, պարտվոց ղեկավարը պետքա չերգերի։ Հա, դա իրանց կարծիքն է։
Da, նրանց անձնական կարծիքն է, բայց ես կարծում եմ, որ մեր ազգը ու մեր բնակիչները իրանք ունեն բոլորը արտահայտվեն։ Հա չի լինի, որ այդպես 10,000 հոգի եկավ, ինչ որ բան գոռաց ու իրանց պահանջը կատարվեց։ Ես հաշվում եմ, որ եթե իսկապես մեր ազգակիցները, մեր ժողովուրդը ունի այդ պահանջը, պետք է հավաքվի ստորագրա հավաք, որը որ կլինի բավական, ոչ թե որ 5-10,000 հոգի ինչ որ բան է պահանջում, այլ դա իսկապես մեծականակ բնակչության, բայց ես ինչում որ շատ կասկածում եմ։ Ես ձեզ կարամ ասեմ մեկ հարց, որը որ իմ համար շատ զարմանալի է, դա նրանց օպոզիցիայի այդ գլխավորողներից մեկը պարոն Վանեցյանն է, նա իմ համար զարմանալի է նրա ոճը աշխատելու, որովհետև ես նրա այդ առնչություն եմ ունեցել, և երբ որ այսօր նա ասում է, որ նա քաղաքական հետապնդումներով է, հետապնդումներ են նրա նկատմամբ, ես ձեզ կարամ ասեմ, որ 18 թվականին նույն պարոն Վանեցյանը, ստիպելով ներխուժել իր աշխատակիցներին իմ բնակարան, նույն պիսի քաղաքական, ինքը քաղաքական հետապնդումով էր զբաղվում, իմ նկատմամբ, որ ես չմասնակցեմ ընտրություններին, որոնք որ պետք է անցկացված լինեն։ Եվ երբ որ ես նրա մասին բազմիցս ասել եմ, շատ նրա աշխատակիցներ եւ այլն ընդունել են այդ փաստը, որ դա եղել է իր անձնական հանձնարարականով։ Նրանից հետո իհարկե դրա վերաբերյալ նյութեր են փոխանցվել, բայց ես ուզում եմ ասեմ, որ այն ժամանակ, երբ որ նախկին եւս բացի Վանեցյանից պարոն Համբարձումյան եւ նրա ստորաբաժանում այն ժամանակվա տնօրեն Արթուր Վանեցյանի հրահանգով կատարում էր ապօրինի գործողություններ, պարոն Համբարձումյանը չէր ասում, որ դա ապօրինն է։ Իսկ հիմա, երբ որ վերաբերվում է պարոն Վանեցյանին, ինքը դա շեշտում է։ Ես պատրաստ եմ առերեսման գամ ձեզ մոտ, եւ եթե պարոն Համբարձումյանը կարողանա ասի, որ չի կատարվել իմ նկատմամբ անձամբ օրինակ ապօրինի գործողություններ նույն պարոն Վանեցյանի հրամանով, ես շատ զարմացած եմ տեսախցիկին եւ հրավիրում ենք որպես օբյեկտիվ լրատվամիջոց կողմերի մի կողմը պատրաստ է, պարոն Համբարձումյանը սպասում ենք ձեր պատասխանը։ Հիմա ինչը որ վերաբերվում է նրանց պահանջին, նրանք պահանջում են, որ գան իշխանության, դա իմ անձնական կարծիքն է։ Իշխանության անուն չեն տվել։ Չէ, մի րոպե, իրանք ուզում են ազգային համաձայնության, ազգային համաձայնության կառավարություն ստեղծելու մեխանիզմը, թող պատմեմ ո՞նց է դա։ Դե ասել են ճանապարհային քարտեզ։ Ո՞նց, ասել են ուզում ենք ազգային համաձայն, ազգային համաձայն ուզում եք ընտրեք։ Ո՞ւմ։ Ո՞նց են կտա։ Հիմա ուրեմն սաքսս թողնում ենք, մեր մոտ կառավարություն չկա, հա, ու սկսում ենք նոր ընտրություններ անել։ Չէ, ասում եմ, նոր բանակցող պետք է լինի, ոչ հին, ոչ նոր, ոչ մի բան։ Հա, նոր բանակցող, խորուրդ բոլորը ազգային համաձայնության։ Շատ լավ, մենք կանցկացնենք ուրեմն ընտրություններ, եթե դրա կարիքը զգանք, որ ժողովուրդը դրա պահանջը ունի, ուրեմն պետք է անցկացնել ընտրություններ այն ժամանակ, երբ որ իրավիճակը լինի ստաբիլ։ Այս պայմաններում, երբ որ մեր մոտ հլավոր գնում է այն ակտիվ ֆազան, երբ որ մենք տեղադրում ենք զորքեր համապատասխան տեղեր, մենք ակտիվ աշխատում ենք խաղապահների հետ, գնում է ակտիվ ֆազա, մենք հիմա պետք է այդ ակտիվ ֆազայում կանգնեցնենք, ասենք մի րոպե, Հայաստանը հիմա անցկացնում է ընտրություններ, հա, տենց են իրենք մտածում, ես հաշվում եմ, որ դա կբերի կոլապսի։ Ներքին քաղաքականությունը արտաքինի տրամաբանական շարունակությունն է եւ հակառակը, հա, ռուս խաղապահներ են այսօր տեղակայված։ Ռուսաստանի դաշտի նախագահը խոսեց մանդրամասն Արցախյան այս պատերազմի մասին։ Ինչ ուղերձներ կառանձնացնեիք եւ այստեղ ինչ տեղ ունի Շուշին, օրինակ Շուշիի հարցնել։ Տեսեք, ես օրինակ իմ կարծիքը անձնական ուղերձները, որոնք որ քանի որ ես շատ երկար տասնյակ տարիներ աշխատել եմ պետական տարբեր պաշտոններում Ռուսաստանի Դաշնության, ես երևի թե այն քչերիցն, որը որ ուղերձը ճիշտ է անկալ, ավելի ճիշտ է անկալում, ես հաշվում եմ, որ առաջինը, որ Ռուսաստանի Դաշնության նախագահ ցուցադրեց իր աջակցությունը մեր վարչապետին, շեշտեց շատ պայծառ ձևով մեր բարեկամությունը մեր ազգերի նկատմամբ, ես հաշվում եմ, որ անթույլատրելի է ապագայում, որ մենք թույլատրենք, որ մեր հանրապետությունում հակառուսական երթեր լինեն, որը որ մենք տեսնում ենք 18-19 թվականին մեզ մոտ լինում էին երթեր, որը որ մենք տեսնում ենք հակառուսական։ Այո, հակառուսական, ես կարամ ձեզ, եթե հետո պետք է հղումները կամ նկարները, դրոշ էին վառում։ Չէ, գներեք, ուղղակի ընդդիմությունը միշտ իշխանությանն է մեղադրել հակառուսականության մեջ դրան։ Չէ, հիմա ես իմ քայլական կուսակցության հետ ոչ մասին չխոսեմ։ Ես պատմում եմ նրա մասին, որ մենք որպես ժողովուրդ ու որպես բարեկամական ազգ չպիտի թույլատրենք, որ մեզ մոտ Սորոսի հիմնադրամի կամ գրասենյակի միջոցով ֆինանսավորվող հակառուսական
ինչ-որ կազմակերպված քայլ երթեր լինեն կամ ինչ-որ միտինգներ լինեն, դա անթույլատրելի է իմ կարծիքով, որտեղ դա վնասվում է մեր ազգային անվտանգությանը։ Եվ ինչը որ վերաբերվում է Շուշիի հարցին, ես հաշվում եմ, որ Ռուսաստանի Դաշնության նախագահան իհարկե կարող է իր կողմից զարմացած լինել, որ վարչապետը չի համաձայնվել, որ Շուշիում տեղաբնակեցնեն ադրբեջանցիներին, բայց ինձ թվում է մեզ բոլորիս համար դա հասկանալի է, ինչու նա չի համաձայնվել, չէ՞, որովհետև ադրբեջանցիները, որոնք որ գային ու սկսեին ապրել Շուշիում, հա, ու իրենք գային մեծ ականակությամբ, դա նույն բանն էր, որով մենք կորուստն էր քաղաքի, որովհետև ինձ թվում է, եթե մենք ունենք 1-2% հավանականություն, որ մենք կարող ենք պահենք Շուշին եւ չտանք, մենք պետք է տենց էլ անենք։ Ես հաշվում եմ, որ համաձայնվել այն փուլում, որ հա եկեք ադրբեջանցիներ ջան, եկեք ապրեք մեր Շուշիում, կամավոր դա այդա դավաճանություն կլներ։ Իմ կարծիքն է դա, որպես հայ, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որովհետև դու կամավոր քո թշնամուն ասես պատերազմյան ժամանակ, ասես հա ես համաձայն եմ, եկեք բնակեցվեք Շուշիում, դա քո ձեռով բալանները ոնց էլ քաղաքի հանձնես։ Իմ կարծիքն է դա։ Ինձ թվում է բոլորը իմ հետ կհամաձայնեն դրա հետ։ Ռուսաստանի Դաշնության նախագահի աջակցությունը վարչապետ Փաշինյանին ինչ համատեքստում եք տեսնում, ասես ինչպես նա աջակցեց։ Նա աջակցեց նրանով, որ ինքը հաստատեց, որ այն հայտարարությունները, որը օպոզիցիան ներկայացնում է վարչապետին, ինքն չունեն։ Նա ուղիղ խոսքով այդպես է ասել, այն հայտարարությունները նրա նկատմամբ անհիմն են, ես հաշվում եմ, որովհետև նա արել է այն ամենը։ Դավաճանություն չկա։ Դավաճանություն չկա։ Իրերն իրենց անուններ։ Այո, դավաճանություն չկա, եւ ես հաշվում եմ, որ եթե Ռուսաստանը Դաշնության նախագահան աշխարհամնա մեծ երկրի նախագահ ասում է, ինֆորմացված։ Ահա, ինֆորմացված։ Իրապես ինֆորմացված, ես շատ կասկածում եմ, որ ելի հիմա կան ղեկավարներ, քանի որ Ամերիկայում արդեն ղեկավարության փոփոխություն է, ես հաշվում եմ, որ Ռուսաստանը Դաշնության նախագահանը ամենաինֆորմացվածը, եւ եթե նա ասում է, որ չկա դավաճանություն, ես համոզված եմ, որ իսկապես չկա, որովհետև իրենց ավելի ինֆորմացված մարդ ինձ թվում է մեր երկրագնդի վրա հիմա չկա։ Փորձենք ամփոփել, պարոն Ավագյան, այսօր ինչ ունենք, միևնույնն է, համաձայնեք, դուք ձեր դիրքորոշում ունեք, թե ոչ, ամեն օր ցույցերը շարունակվում են։ Մի տեսակ, չեմ ուզում ասեմ կոլապսի, բայց ինստիտուտներն էլ լիարժեք պետական չեն աշխատում, հասկանալի պատճառներով, այլ լարվածություն, ընդվզում, հրաժարականներ, իմ քայլից ի դեպ պատգամավորներ դուրս եկան։ Ինչպես կոչել, ինչպես են գնահատում, ֆիքսում հիվանդությունը կամ այն խնդիրը, որ մենք ունենք, եւ ինչ երկեր եք տեսնում։ Ինձ թվում է, եթե անդրադառնանք այն հարցին, որ իմ քայլից շատերը դուրս են գալիս, հա կան պետական աշխատակիցներ, օրինակ Սիսերան Վարակը, աշխատակազմի ղեկավարը պարոն Ավինյանը, որը որտեղ դեմոնստրատիվ դուրս եկավ, ես այդ անձի վերաբերյալ կարամ պատմեմ մի դրվակ, որը որ ինձ թվում է կբերի այն եզրակացության, որ շատ լավ է, որ ինքը հեռացել է այդ թմից, որովհետև երբ որ մենք քաղաքապետի հետ մշակել ենք ազատ տնտեսական գոտին, որը որ մեծ հավանություն է ստացել համ էկոնոմիկայի նախարարությունից, համ տարածքային զարգացման նախարարությունից եւ 4 այլ նախարարություններից, մեզ հրավիրեցին կառավարություն քննարկման եւ վարում էր Սիսերան Վարակը։ Ես ձեզ ուզում եմ ասեմ, այդպիսի պետական աշխատակից ես երբևիցե չէի տեսել, որ մի մարդ տարբեր գերատեսչություններից ու նախարարություններից ներկայացուցիչները նստած, ինքը վերցնում է ծրագիրը, ասում է, ես ասում եմ, մասնագետ չեմ, բառացիորեն եմ ասում, ես մասնագետ չեմ, չեմ հասկանում ոչ մի բան, բայց շատ խուճուճ բան է, ես խոսք չէի գտնում, որ զարմանա, եւ երբ որ ես սկսեցի իմ վրդովմունքը արտահայտել, նա ինձ ասեց, բայց դուք շատ ագրեսիվ եք ինձ հետ խոսում, ես ասի, գիտեք ինչ, պարոն Սիսերան, ես պատրաստ եմ ավելին ագրեսիվ խոսալ, քանի որ դա վերաբերվում է գործազրկությանը իմ համայնքի բնակիչների, իսկ մենք վերում ենք 40 միլիոն դոլարի ներդրում, քաղաքապետ Արտիկի 1.5 ամիս գտնվում էր բանակցությունների փուլը տարբեր փուլերում ներդրողների հետ, որոնք որ ժամանել էին, հանդիպել էին վարչապետի հետ, եւ մարդիկ 40 միլիոն դոլար պատրաստ էին դնել այդ համայնքի մեջ։ Որն է ելքը, այս մարդկանց ասում ենք ծրվեք տներով, ամեն ինչ նորմալ է։ Ելքը այն է, որ պետք է գան այն ղեկավարները, որոնք որ պատրաստ են այս պայմաններում գնալ առաջ եւ համախմբել ազգը եւ աշխատել էֆեկտիվ։ Եթե ինչ-որ մի պետական աշխատակից հաշվում է, որ իր հիմնական կրիտերիին պետք է լինի, որ ինքը չի վերցնում փող, ու դրանով ինքը արդեն բավական է, որ հաշվեն, որ ինքը լավ աշխատող է, սխալվում է։ Նրանք պետք է վերցնեն պատասխանատվություն նրանց վրա, նրանք պետք է աշխատեն էֆեկտիվ, ու իրենք պետք է ցույց տան
ինչ դրական փոփոխությունների են նրանք եկել։ Իսկ հենց այնտեղը նստել ու ասել ես փող չեմ վերցնում, ես կոռուպցիոներ չեմ, դրա համար արդեն ես լավն եմ, այդ ժամանակը անցավ, վերջ։ Դա արդեն կրիտերիներից մի կրիտերիով չի լինի աշխատել, պետք է լինեն մի քանի կրիտերիներ։ Եվ իրենք պետք է ցույց տան իրենց էֆեկտիվ աշխատանքը այն պաշտոններում, որոնք որ զբաղեցնում են։ Հանրահավաքների այս շղթայի մեջ ինչ երկեր եք տեսնում։ Հանրահավաքները ես հաշվում եմ, որ ապօրինի են, որովհետև եթե քաղաքացին ուզում է, որ նրա երկիրը, նրա օրենքը հարգվի աշխարհում, նա պետք է առաջի հերթին ինքը հարգի իր օրենքը։ Իսկ քաղաքացի ասում է, որ դավաճանություն է եղել։ Շատ լավ, ուրեմն հիմա տեսեք, մեր քաղաքացին։ Չէ, մեր մոտ ինչ ռեժիմը հիմա գործում հարաբեցյան տարածքում, ասեք, ռազմական։ Դա էլ են ռեժիմի ժամանակ։ Պատերազմը փորձել է ինչ։ Ոնց ավարտվի, նոր քննադատեք։ Օրենքը Հայաստանի Հանրապետության, եթե մենք չհարգենք, ոչ մեկ չի հարգի։ Ասպապուրինի է պահում ռեժիմը։ Շատ լավ, ավարտվեց, դրանից հետո խնդրենք։ Դրանից հետո թող անեն հանրահավաք ու ասեն այն ժամանակ ապօրինել, բայց չի կարելի, երբ որ քո օրենքը արդեն գրված է, չէ՞, որ չի կարելի, ուրեմն չի կարելի, պետք է հասկանալ, որ օրենքը պետք է հարգել։ Եթե դու չես հարգում քո օրենքը, դու չես հարգում քո պետությունը, ուրեմն դու չես հարգում քո ազգը, այդքան բան։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Արթիկի փոխքաղաքապետ Բորիս Հավաքյանի հետ էինք զրուցում ներքաղաքական զարգացումների շուրջ, շնորհակալություն նաև ձեզ ուշադրության համար։